Ինչպես ավելի վաղ հայտնել էինք, սեպտեմբերի 1-ին ուժի մեջ են մտել ԱՊԱ համակարգում կատարված մի շարք փոփոխություններ։ Փոփոխությունները կատարվել նաև բոնուս-մալուս համակարգում, ինչպես նաև փոփոխվել են ԱՊԱ սակագները։ Այսուհետ, 1 տարի ժամկետով կնքվող ԱՊԱ պայմանագրի համար բազային ԱՊԱ հավաքարավճարների չափը, անձնական կամ հանրային տրանսպորտի նշանակություն ունեցող թեթև մարդատար տրանսպորտային միջոցների համար 80 ձիավոր շարժիչի հզորության դեպքում կազմելու է նվազագույնը 25478, իսկ առավելագույնը 26498 դրամ։ 81-ից 140 ձիավոր շարժիչի հզորության դեպքում կազմելու է նվազագույնը 31848, իսկ առավելագույնը 33122 դրամ։ 141-ից 230 ձիավոր շարժիչի հզորության դեպքում կազմելու է նվազագույնը 43950, իսկ առավելագույնը 45708 դրամ։ 231 և ավել ձիավոր շարժիչի հզորության դեպքում կազմելու է նվազագույնը 52231, իսկ առավելագույնը 54320 դրամ։ 1 տարի ժամկետով կնքվող ԱՊԱ պայմանագրերի համար բազային ապահովագրավճարների չափը, տաքսի կամ վարձակալության նշանակություն ունեցող թեթև մարդատար տրանսպորտային միջոցների համար 80 ձիավոր շարժիչի հզորության դեպքում կազմելու է նվազագույնը 45861, առավելագույնը 47969 դրամ։ 81-ից 140 ձիավոր շարժիչի հզորության դեպքում կազմելու է նվազագույնը 57326, առավելագույնը 59620 դրամ։ 141-ից 230 ձիավոր շարժիչ հզորության դեպքում կազմելու է նվազագույնը 79110, առավելագույնը 82275 դրամ։ 231 և ավելի ձիավոր շարժիչ հզորության դեպքում կազմելու է նվազագույնը 94015, առավելագույնը 97776 դրամ։ 1 տարի ժամկետով կնքվող ԱՊԱ պայմանագրի համար բազային ապահովագրավճարների չափը ծառայողական կամ առևտրային նշանակություն ունեցող թեթև մարդատար տրանսպորտային միջոցների համար 80 ձիավոր շարժիչի հզորության դեպքում կազմելու է նվազագույնը 26243, իսկ առավելագույնը 27293 դրամ։ 81-ից 140 ձիավոր շարժիչի հզորության դեպքում կազմելու է նվազագույնը 32803, իսկ առավելագույնը 34116 դրամ։ 141-ից 230 ձիավոր շարժիչի հզորության դեպքում կազմելու է նվազագույնը 45269, իսկ առավելագույնը 47080 դրամ։ 231 և ավել ձիավոր շարժիչի հզորության դեպքում կազմելու է նվազագույնը 53798, իսկ առավելագույնը 55950 դրամ։ Նշված նվազագույն և առավելագույն միջակայքերում ապահովագրավճարների կոնկրետ չափը ապահովագրական ընկերություններն ընտրում են ինքնուրույն, ինչի մասին տեղեկատվությունը հրապարակված է ապահովագրական ընկերությունների ինտերնետային կայքերում։ Ապահովագրավճարի վերջնական չափը հաշվարկվում է բազային ապահովագրավճարի նկատմամբ կիրառելով բոնուս-մալուս դասին համապատասխան զեղչը։